Խոսքը, որ պիտի ձեզ ներկայացնեմ, վերնագրել եմ այսպես Քրիստոսի թագավորության 3 փուլերը։ Սկզբից կուզեմ սկսել, երբ որ մեր նախահայրը Ադամը մեղանչեց, մեղքի պատճառով փոխվեց իր առաջնորդությունը, իր վրա սկսեցին թագավորել, իշխել մահը, մեղքը եւ խավարը։ Նա անկավ մահվան իշխանության տակ, մեղքի իշխանության տակ եւ խավարի իշխանության տակ, սատանայի իշխանության տակ։ Ընդհանուր ասում եմ, բայց մանրամասնություններ կան, իհարկե շատ ենք այս թեմաներով խոսացել։ Եվ տեսնում ենք, որ այն ինչ որ Աստված ստեղծել էր, ինչպես եղբայրը ներկայացրեց, բարի էր, այդ ամեն բարիքը խափանվեց։ Մարդը եւ մարդու իշխանության տակ գտնվող աշխարհը, որտեղ մարդը ստեղծվել էր որպես իշխան, նա տիրում էր, իշխում էր աշխարհի վրա, աշխարհի կենդանների բնության եւ այլ ամենը իր ձեռքը տրվեց, որպեսզի դրանց վրա իշխի եւ ղեկավարի։ Եվ դրանք էլ փոխվեցին, տեսնում ենք, ոչ միայն մարդը դառավ չար եւ մեղավոր, մահկանացու, մեռնող, նաեւ տեսնում ենք նրա իշխանության տակ գտնվող այդ ամեն ինչը, կենդանական աշխարհը, բնությունը խիստ փոխվեցին։ Սկսեց այս գազանային օրենքները գործել, հոշոտել, սպանել, ոչնչացնել, հենց կենդաներ իրանք իրար մեջ եւ այդ չարիքը երկրի վրա թագավորեց։ Եվ տեսնում ենք, որ այս ասենց ասած սա Տիրոջ կամքի պես չէր, որտեղ Աստված ստեղծել էր, որ բարի լինի, ինչպես որ ստեղծեց, նպատակը էր, որ բարին թագավորի, բայց չարիքը սկսեց թագավորել, ինչպես ասեցինք։ Եվ սրա համար Աստված իր որդուն ուղարկեց, գրված է, որ Քրիստոսը Աստծո որդին եռամայության մեկ անձը մարդացավ, մարմին հագավ, եկավ աշխարհ, եւ հենց նրա ծնունդով արդեն խոսում էր, որ այս աշխարհ եկող մանուկը պիտի լինի Աստծո թագավորության թագավորը, հավիտենական թագավորը։ Բազմաթիվ վկայություններ տրվեց նրան դեռ չծնված եւ նաեւ ծնվելու ժամանակում, որ Քրիստոսն է թագավորը, հավիտենական թագավորը։ Եվ մենք գիտենք, Քրիստոսը աշխարհ գալով իր վրա առաքելություն ուներ Աստծոց տրված մեսիա, եւ այդ առաքելությունը, այո, նա կատարեց, նա եկավ, մեռավ մարդկության, ամբողջ մարդկության մեղքերի համար, հարություն առավ եւ իր այդ գործով, խաչի գործով հաստատեց հաղթություն մարդկության վրա տիրող բոլոր չարուժերի նկատմամբ։ Քրիստոսի խաչի գործը ապահովեց, որպեսզի մարդը ազատվի մահվան մեղքի իշխանությունից, մահվան իշխանությունից եւ խավարի իշխանությունից։ Քրիստոսի խաչի գործը իրավունքով հիմք ստեղծեց, որ մահը, մեղքը, սատանան իր բոլոր չարուժերով եւ ամեն տեսակ չարիքը վերացվի։ Եվ ինչպես որ Աստված ուզում էր, բարին թագավորի ամեն ինչում։ Եվ դա, ասենց ասած, դրա համար կատարվեց խաչի գործը։ Եվ տեսնում ենք, որ իրականության մեջ այդ Տերը հաղթեց, այո, եւ այդ հաղթության արդյունքում, բայց հիմա օրինակ տեսնում ենք, որ աշխարհի վրա դեռևս այդ չարիքները պահպանվում են։ Այսինքն մահ կա, մեղ գործել կա, սատանա կա իր դևերը, որ խափում, մոլորեցնում է, չարիքներ է ստեղծում, նույն մարդկության, ասենց ասած, իշխանության տակ գտնվող երկրի վրա եղած բնությունը, կենդանական աշխարհը նույն կռիվ, չարիք, ասենց ասած, այդ գազանային պատերազմի ու պայքարի մեջ է։ Այսինքն հիմա կարա մարդու մոտ հարց առաջանա, ոնց որ ասած, ինչ հաղթություն էր դա, ինչ գործ էր դա, հնարավոր է դա թերի էր։ Ոչ, Տիրոջ գործը կատարյալ է։ Բայց ինչ է կատարում, ինչպես է Քրիստոսը թագավորում, շայություն դարձրեք։ Տիրոջ խոսքը այսպես է ասում, հենց կարելի ասել առաջին իր գործի, խաչի գործի հաղթության, իր թագավորության հաստատման առաջի փուլը, հենց կայանում է սրանում, որ Քրիստոսի թագավորությունը հաստատվեց անհատապես մարդկանց ներսում, մարդկանց սրտերի մեջ։
տեղ կա, օրինակ ուզեմ կարդամ Ղուկաս 17-րդ գլուխ 20-21 խոսքերը, ասում է, երբ որ փարիսեցիները հարցեցան, թե Աստծո արքայությունը երբ պիտի գա, պատասխանեց նրանց ու ասեց. Աստծո արքայությունը դրսի նշանով չի գա։ Ոչ էլ կասեն, թե ահա այստեղ է կամ ահա այնտեղ է, որտեղ ահա Աստծո արքայությունը հենց ձեր ներսումն է։ Այսինքն նախ մեր Տեր Հիսուս Քրիստոսի մահն ու հարությունը ասենց պատճառը, որպեսզի ամեն Քրիստոսին ընդունող եւ հավատացող ամենքի ներսում սրտի մեջ Աստված թագավորի, կյանքի մեջ Աստված թագավորի։ Այսինքն նախ դա այսպես չէ, որ այստեղ կամ այնտեղ, ինչ որ տարածաշրջանում, նախ մեր սրտերի մեջ, մարդկության մեջ։ Կարելի ասել, սա Քրիստոսի թագավորելու առաջին կարևոր փուլն է։ Մեկ ուրիշ տեղ, ուրիշ ձևով ասում, որ ասած շատերը մահ չեն ճաշակի, կտեսնենք Աստծո թագավորությունը ինչ զորությունով եկած։ Այո, ձեր մեջ եկած, զորությունով եկած, այսպես է, նաև դրա մեջ էլ է մտնում։ Կամ որ երբ որ խոսում էր Տերը պիտի ներկա առաջի քարոզներն էր տալիս, նա այսպես էր ասում. ապաշխարեցեք, որտեղ ինչ Աստծո արքայությունը մոտեցել է, կամ խոսում էր, որ Աստծո արքայությունը մոտեցել է, ապաշխարեցեք եւ հավատացեք ավետարանին։ Այսինքն սա ցույց է տալիս, որ այո, նախ եւ առաջ սա պիտի կատարվեր, Քրիստոս պիտի թագավորեր մարդկանց սրտերի մեջ, մարդկանց կյանքի մեջ։ Նա պիտի լիներ նրանց Տերը, ղեկավարը, առաջնորդը, գլուխը, նրա թագավորությունը պիտի լիներ, նրա կամքով պիտի լիներ եւ մարդիկ պիտի հոժարակամ հնազանդվեին Տիրոջը, բայց նաեւ սա ազատվելով, ասենց ասած, մեղքի իշխանությունից, մահի իշխանությունից եւ խավարի իշխանությունից, այդպես է։ Եվ ինչու իհարկե բնականաբար ոնց որ ասացինք, միթե այդ խաչի գործը պիտի չվերացներ մահը, մեղքը, չարիքը, սատանային, եթե հաղթությունը, ապա դրանց վրա պիտի հաղթություն հաստատվի եւ դրանք ոնց որ ասած պիտի վերցվեն, վերացվեն, բայց Տիրոջ խոսքը պարզ ու հստակ էս է ներկայացնում, օրինակ Մատթեոս 28-րդ գլուխը, եթե հիշում եք 18-րդ խոսքից մինչև 21-րդ խոսք, որ ասում է ամեն իշխանություն չէ ինձ տրվեցավ։ Ինքը սա հայտարարեց, հռչակեց մեր Տեր Հիսուս Քրիստոսը անմիջապես իր հարությունից հետո, իր խաչի գործը կատարելուց հետո։ Դա պատճառ էր, որ նա ամեն իշխանություն ստացավ։ Այսինքն ամեն իշխանության տերը եղավ։ Իրականության մեջ իրավունքով, իր հաղթության իրավունքով նա ամեն իշխանություն ձեռք բերեց։ Եվ այդ ամեն իշխանությունը ձեռք բերած լինելով խոսեց այդ շարունակություն, ասեց ուրեմն գնացեք, չէ, ամբողջ աշխարհը հավետան աշակերտեցեք եւ նրանց մկրտելով Հոր, Որդու եւ Սուրբ Հոգու անունով, նրանց սովորեցրեք այն ամենը, ինչ որ ես ձեզ պատվիրեցի, ահա ես ձեզ հետ եմ մինչև աշխարհի վերջը։ Այսինքն ստեղից մի բան է հասկացվում։ Այնպես չի, որ Քրիստոսը հաղթեց եւ այդ հաղթությունը պատճառ կդառնա, որ ինքնըստինքյան, մեխանիկորեն, առանց մարդու կողմից որևէ մի բան անելու, մարդու մեջ կհաստատվի Աստծո թագավորությունը։ Չէ, նրանք պիտի փրկվեին այդ իրանց վրա տիրող խավար չար ուժերից, մեղքից, մահից, միայն այն ժամանակ, երբ որ կլսեին Քրիստոսի հաղթության լուրը, ավետարանը, կհավատային, կընդունեին, եւ այն ժամանակ այո, նրանք կազատվեին դրանից։ Այսինքն չնայած Տերը հաղթել էր, չնայած Տերը իրավունքով ստեղծել էր այդ չար զորություններից ազատվելու ճանապարհը, բայց եւ այնպես մարդը անձն լինելով պիտի իր անձնական մոտեցումը, որոշումը, կողմնորոշումը իրականացներ։ Սրա համար ասես գնացեք, բոլոր ազգերին ինչ արեք, այս բարի լուրը տվեք, աշակերտեցեք։ Անկամ Տեր Հիսուս Քրիստոսը հատուկ դրա համար ասեց իր աշակերտներին, ասեց դեռևս ոնց որ ասած քայլ չանեք, ավետարանի տարածման հետ կապված գործ մի արեք, մինչև որ երկնքից ինչ զորություն կհագնեք։ Այսինքն հատուկ Սուրբ Հոգին ուղարկվեց սրա համար, որ այս հաղթության լուրը տարածվի ամբողջ մարդկության մեջ։ Եվ Տերը անգամ կառույց հատուկ հաստատեց, որ մինչև այդ երկրի վրա այդ կառույցը չի եղել,
հոգևոր երկնային կառույց, դա եկեղեցին է, եկեղեցին էլ պիտի հենց այդ ծրագրով գործեր, աշխարհի մեջ ավետարանը տարածել եւ ավետարանով մարդկանց կանչեր Աստծո ծրագրերի մեջ հաստատվելուն։ Այդպես էր։ Այսինքն այս ամենը նպատակը սա էր, որպեսզի իրազեկվի մարդկությունը, իմանա, հասկանա, հավատա եւ ընտրություն կատարի։ Այսինքն Աստված, որ բարի է, ողորմած է, նա հնարավորություն պիտի տա ամենքին իր ստեղծված մարդկության ամենքին լսելու եւ իրենց ընտրությունը կատարելու մեջ։ Եվ երբ կգա աշխարհի վերջը կամ երբ կգա, այսպես ասած, Քրիստոսը երկրորդ անգամ, ասում է, եւ այս արքայության ավետարանը, հիշում եք Մատթեոս ավետարան 24-րդ գլուխ 14-րդ խոսք։ Բոլոր աշխարհով մեկ կավետարանվի, կքարոզվի եւ այն ժամանակ ինչ կլինի կգա վերջը։ Եվ հստակ մի բան է, որ այո, այս ոնց որ ասած փուլում, այս սկզբնական փուլում Քրիստոսի խաչի գործի հաղթությունով ապահովում է, որպեսզի մարդկանց սրտերում Քրիստոսի թագավորությունը հաստատվի։ Եվ սրա համար, որպեսզի մարդիկ փրկվեն չար իշխանությունից եւ բարի լույսի թագավորության մեջ, Քրիստոսի թագավորության մեջ հաստատվեն, Աստված պիտի պահի այդ հնարավորությունը ու այդ հնարավորությունը ավետանը տարածի հասցնի բոլոր ազգերին։ Քանի դեռ բոլոր ազգերի մեջ ավետանը չի խոսվել, դեռևս ոնց որ ասած Քրիստոսը երկրորդ անգամ որ պիտի գա, խոսենք դրա մասին, չի կատարվի։ Այդպես է։ Եվ ինչու համար, որտեվ Աստված, ասենք ասած, բարձ երևում է, որ կհամբերի այնքան ժամանակ, մինչև որ այլևս ապաշխարողներ չեն լինի երկրի վրա։ Երբ որ Պետրոս առաքյալը խոսում է այս թեմայով, մենք տեսնում ենք, որ առաքյալը հետևյալն է ասում, որ ոմանք ասում է վերջի ժամանակներում դա գրված է, կարող եմ ասել դուք կարդաք, Պետրոս առաքյալի երկրորդ նամակի մեջ, ուրեմն 3-րդ գլուխ 3-ից 10 խոսքերն է, որ ասում է վերջի ժամանակներում, այսինքն Տիրոջ գալուստից առաջ ժամանակները երկրորդ գալուստի, կոչվում է վերջի ժամանակներ, երկրորդ գալուստով վերջի ժամանակներն է, այո, ասում է վերջի օրերում շատ ծաղրանող մարդիկ կգան, ու այս ծաղրը կանենք, ասեն, ուր է Տիրոջ գալուստը։ Ու կարծես թե այս կասկածի տակ կդնեն, որ Տերը չի գա։ Ինչ որ եղել է ժամանակին, այտենց է շարունակում է, ոչ մի բան չի փոխվել։ Անես տպավորությունը առաջի հայացքից, որ աշխարհի մեջ այդ չարիքը, որ կար ու կա էլի, ոչինչ չի փոխվել։ Բայց ինչ ասում բանը առաքյալը, որ այդ մարդիկ մոռացել են նախ մի օրինակ, որ Աստված օրինակ տվեց, որ Աստծո խոսքով ինչ եղավ, Նոյի ջրհեղեղը իրականացավ։ Եվ մարդկությունը դատաստանի պատժի արժանացավ։ Եվ նաև ասում է, այդ նույն խոսքով Աստված պահել է այս երկիրը կրակի դատաստանի համար։ Այսինքն նույն խոսքը կա արդեն որոշված, որ այս աշխարհի, այո, այս չարիքների վերջը պիտի լինի, կրակով պիտի սրբվի այս աշխարհը, այդպես է ասում։ Եվ ասում է, ուղղակի Տիրոջ երկայնամտությունը ձեզ համար փրկություն համարեցեք, որովհետև Տերը չի ուզում, որ կորչողներ լինեն, այլ ամենքը ապաշխար են։ Այսինքն սա ինչ է նշանակում, եթե Տերը գա այն ժամանակ, որ դեռևս ապաշխարողներ կան, բայց դեռ չեն հասցրել ապաշխարեն, չեն հասցրել այդ քայլը կատարեն, գուցե ավետանը իրանց չի հասել, կամ ինչ որ պատճառով իրանց կյանքում դեռ այդ քայլը չի կատարվել, եթե Տերը գա այդ ժամանակ նրանք կկորչեն, որովհետև Տերը նես չի, որ պետք է ասի, դե ես գիտեի, որ դուք ապաշխարեր եւ արի փրկության մեջ հաստատվի, չէ, դες բան չկա։ Տերը գործով է, փաստով է, ամեն ինչ իր դատն ու արդարությունը իրականացնում, այդպես է։ Այլ պիտի կորչեն, բայց քանի որ Տերը գիտի, որ օրինակ կան ազգեր, կան ցեղեր, կան մարդիկ, որոնց ավետանը չի հասել, որոնք կողմնորոշված մարդիկ չեն, որոնք ճշմարտությունը ոչ թե մերժել են, այլ չգիտեն, տեղեկացված չեն Քրիստոսի հաղթության մասին, Քրիստոսի պատրաստած փրկության մասին, դրանց համար պիտի Տերը չգա, մինչև որ այդ ավետարանը կքարոզվի, գասցնի դրանց։ Եվ գիտեք, վերջի ժամանակների մեջ գալիս է մի պահ, այո, այս իրավիճակը ստեղծվում, որ ապաշխարությունը դադարելու է։ Անկամ բազմաթիվ Աստված հարվածներ է տալու երկրին, եւ գրված է, որ
այդպես էլ նրանք իրենց չարությունից, կռապաշտությունից, կախարդությունից, ստությունից չապաշխարեցին, այլ հակառակը հայոյեցին Աստծուն, որ Աստվածը տենց զորություն ու իշխանություն ունի, որ կարա տենց հարվածներ իրենց տա։ Վնասը քաշեցին, չարիքը իրենց վրա եկավ, հարված կերան, բայց հասկանալով ով է դրա հեղինակը, հակառակ հեղինակին հայոյեցին, փոխանակ խոնարհվեն, ապաշխարեն։ Այսինքն այո, այդպիսի ժամանակ գալու է, այն ժամանակ Քրիստոսը կգա։ Այսինքն սա է, որ այո, մենք պիտի հասկանանք, որ ոչ թե Քրիստոսի գործը պակաս էր, թերի էր, դրա համար չնայած նա խաչվեց ու հարություն արեց, բայց էլի տեսնում ենք մահ, ցավ, տառապանք, էլի այս բնությունը, կենդանական աշխարհը նույն ոնց որ ասած չարիքի մեջ, այդ հակառակության ու պայքարի մեջ, բայց դա չի նշանակում, որ թերի էր գործը, ոչ, Տերը իր գործը արեց, մի կարևոր հիմք ստեղծեց, իրավաբանական հիմք, ոնց որ ասած դե յուրե, իրավաբանորեն նա իրավունքով հաստատեց հաղթությունը դրանց այդ չար բաների վրա, մեղքի, մահի եւ խավարի իշխանության վրա, բայց դա ժամանակի մեջ պիտի իր փուլերով, ոնց որ ասած, այդ դրա արդյունքը ապահովի։ Առաջին փուլը սա էր, որպեսզի մարդկությունը լսի Քրիստոսի արքայության ավետարանը եւ կողմնորոշվի։ Ով կընդունի կփրկվի չարիքից, ով չէ պիտի դատապարտվի իհարկե հետագայում։ Սա է եւ այդպես խոսվեց նաեւ հենց Տիրոջ համբարձման հետ կապված, ասում է հայրը նրան ասեց իր որդուն ասեց իմ աջ կողմը նստիր, չէ՞ որ Քրիստոսը համբարձվեց, երկինք բարձրացավ, Աստծո աջ կողմը չէ նստեց, իմ աջ կողմը նստիր, մինչև որ քո բոլոր թշնամիներին ինչ քո ոտքերի պատվանդան կդնեմ, այսինքն ժամանակ է եւ ծրագիր ունի Աստված այդ բոլոր թշնամիներին Քրիստոսի ոտքերի պատվանդան դնել, այսինքն չնայած հաղթությունը եղավ, բայց թշնամիները դեռ գործում են, դեռ կան, մեղքնել է իր հնձելու գործը կատարում, չէ, մահնել է հնձում, մեղքել են գործում եւ մնացած բաներն էլ ինչպես ասենք, սատանան էլ կա։ Դա այո, առաջի փուլում սա էր։ Երկրորդ կարևոր փուլը արդեն Քրիստոսի երկրորդ գալուստի հետ է կապվում։ Սուրբ Գիրքը ներկայացնում է, որ մեր Տեր Հիսուս Քրիստոսը այո, պիտի երկրորդ անգամ գա։ Եթե առաջի անգամ գալով նա մոտավորապես Սուրբ Գիրքը ասում է մոտ 33 տարի եղավ երկրի վրա, իր գործը կատարեց եւ վերադարձավ հոր մոտ, ապա երկրորդ անգամ նա երկրի վրա լինելու է 1000-ից մի փոքր ավելի տարի։ Իր երկրորդ գալուստով ինչա լինելու։ Սուրբ Գիրքը ներկայացնում է, որ երկրորդ գալուստով արդեն ինքը գալիս է, այո, իր թագավորությունը փաստացի նաև ոչ միայն մարդկանց սրտերի վրա մեջ, այլ նաև մարդկանց մեջ, մարդկանց վրա, մարդկության վրա հաստատելու երկրի մեջ բնակվող մարդկության վրա, բայց ինչա կատարվելու իր գալուստով։ Նախ Տերը գալու է եւ մեղանչող, հակառակվող, իրեն չընդունած մարդկանց հարվածի պատժի մահվան դատապարտի։ Այդպես է ներկայացնում Սուրբ Գիրքը, եւ դա լինելու է տարբեր ասենց ասած ճանապարհներով։ Հարվածներ կան, Սուրբ Գիրքը ներկայացնում է Հայտնության 19-րդ գլուխը կարդացեք, 20-րդ գլուխը 16-ից Հայտնությունը կարդացեք, կտեսնեք։ Հարվածներ կան, որ պատուհասներ են կոչվում դրանք, 7 մեծ խոշոր պատուհասներ։ Այնտեղ խոսում է, ասենք, կարկուտով հարված, խոսում է մեծ երկրաշարժներով հարված, խոսում է կրակով հարված, խոսում է ջուրը այրուն դարձնելու մասին, հիվանդություններով հարված, խոսում է արեգակով հարված, որ արեգակը պիտի խորշակահար անի, վառի մարդկանց, եւ վերջապես նաեւ խոսում է նրա մասին, որ իր գալուստից առաջ երկրի վրա լինելու է, ասենք ասած գազանի, տենց անվանվում, դազանի թագավորություն, եւ նա իշխելու է եւ իրեն անազանդեցնելու շատերին եւ դրանց միաբանելու է Քրիստոսի դեմ հանելու համար, որպեսզի Քրիստոսը երբ որ գա, նա չկարողանա իր թագավորությունը հաստատի երկրի վրա։ Բայց եւ ինչ է կատարել, ասում է միաբանելու է երկրի թագավորներին, զորք է կազմելու, որ Քրիստոսի եւ իր զորքի դեմ պատերազմի։ Եվ գրված է, որ նաեւ Տերը կգա եւ հարվածներ կտա։ Այդ պատերազմը կլինի, դա կոչվում է Արմագեդոն, շատերը լսած կլինեք, Արմագեդոն կոչված վայրում։ Եվ Տերը պիտի այդ երկրի թագավորներին, այդ զորքը մեծամոլերին պարտության մատնի, գրված է, պիտի նրանց սպանի, իսկ նրանց գլխավորող գազանին եւ նրա մարգարերին պիտի
վերցնի եւ նրանց գցի կենթանի գցի կրակով եւ ծծմբով վառվալ լիճը, որտեղ նրանք պիտի տանջվեն Հավիտյանս Հավիտենից։ Իրա գալստով պիտի լինի սուրբերի հարություն, Քրիստոսով ննջածները պիտի որ հոգիներ են, մարմինը կորցրել են, որտեղ մեռել են գնացել են։ Պիտի լինի սուրբերի հարություն, կենթաններն էլ պիտի հափշտակվեն, այդպես է։ Եվ նրանք գրված է, որ պիտի Քրիստոսի հետ թագավորեն 1000 տարի։ 1000 տարի Քրիստոսի թագավորությունն ալնելու, ուրեմն երկիրը ամբարիշներից, մեղավորներից, չարագործներից մաքրվելու է, ինչպես հարվածնելով, մահվան հարվածներով։ Եվ երկրի վրա շատ քիչ ժողովուրդ է մնալու։ Տերը պիտի գա իր սուրբերով, հարություն առած սուրբերով, այդ հարություն առած սուրբերի հետ պիտի սկսվի Քրիստոսի հազարամյա թագավորությունը երկրի վրա։ Երկրի վրա բնակվող մարդիկ պիտի լինեն սովորական բանով, մարդկային մարմնով, էսենց մարմնով։ Եվ սկսվելու է, կարելի ասել Քրիստոսի թագավորության երկրորդ կարևոր փուլը, երկրի վրա մարդկության մեջ։ Եթե այն ժամանակ մեր սրտերի մեջ էր, հիմա արդեն մարդկության վրա։ Բացարձապես, ասենց ասած, իրավունք բանով Քրիստոսը հայտնի է լինելու որպես թագավոր, նրա ժողովուրդը, նրա հարություն առած սուրբերը թագավորներ, եւ դա կոչվել է, այդ թագավորությունը կոչվել է քահանաների թագավորություն, քահանայական թագավորություն։ Այսինքն թագավորության մեջ եղած թագավորները, որտեղ դա լինելու է Քրիստոսի թագավորություն, բայց դրա մեջ շատ թագավորություններ են լինելու, մարդկության թագավորություններ, ազգերի թագավորություններ, այսպես ասեմ։ Եվ թագավորները լինելու են հոգևոր մարդիկ, Քրիստոսի քահանաները, այդպես ասում, հարություն առած սուրբերը։ Դա լինելու է հոգևոր պետություն, կարելի ասել, ասենց ասեմ, որ եւ ղեկավարը, բարձրագույն ղեկավարություն լինելու են բաներ, Քրիստոսի պաշտոնյաներ, հոգևոր մարդիկ, այդպես է։ Եվ օրինակ կա, չէ, պետության մեջ, պետական կառույցի մեջ պետության ղեկավարը սովորական աշխարհիկ մարդ է, բայց կա նաև, ասենք, այդ պետության մեջ հոգևոր առաջնորդներ, չէ, այդպես։ Բայց այդտեղ հենց հոգևոր առաջնորդները նաև լինելու են թագավորներ, դրա համար կոչվում է քահանայական թագավորություն։ Ինչ է լինելու այդ ժամանակ երկրի վրա, տեսնում ենք, նախ Սուրբ Գիրքը հստակ ներկայացնում է, Սատանան պիտի իր բոլոր դևերով բռնվի եւ գցվի դժոխք, անդունդ, եւ կապվի այնտեղ եւ այնտեղ չարչարվի 1000 տարի։ Կնիկ պիտի դրվի, փակվի նրա առաջ դուռը, որ նա երկիր չլինի եւ երկիրը իր մոլորությունով չմոլորեցնի ինչպես առաջ էր։ Այսինքն այս հազարամյա թագավորության մեջ արդեն օրինակ եթե նախկինում կար Սատանան իր դևերով գործում էր, հիմա էլ չկա։ Նա փակված է, կապված է դժոխքում։ Սա մեկ։ Երկրորդը Սուրբ Գիրքը ներկայացնում է Եսայի մարգարեությունը, որ կարդում ենք, տեսնում ենք նախ Հիսուսը լինելու թագավորների թագավորը, իսկ այդ թագավորությունները, որ երկրի վրա նորից աճել են, լցվել են, թագավորություններ ա եղել, ասենք ժողովուրդը, լինելու է կատարյալ խաղաղության, հաշտության եւ ներդաշնակության մեջ։ Մարգարեն ասում է, որ պիտի այդ բանի պատերազմի զենքերը, միջոցները, սրերեն, էսեն ձուլեն, հալեցնեն եւ ասում է բաներ, աշխատանքային գործիքներ սարքեն, խոփ, գութան, վարելու, ցանելու, այտենց է ներկայացնում, այսինքն խաղաղություն է լինելու, այլ այդ պատերազմի զենքերը չեն լինելու։ Լինելու է ոչ թե այնպես, ասենք ասած, բան, ուղղակի մի բան, այլ կատարյալ, ոնց որ ասած, Հիսուսի թագավորություն, բոլորը հաշիվ են տալու, որ իրանք ապրում են այդ թագավորության մեջ եւ Հիսուսը նրա այդ թագավորության թագավորն է։ Եվ թագավորներ կան, որ Հիսուսի մոտ ոնց որ թագավոր են աշխատում նրանց եւ լինելու է հնազանդություն, բայց սենց ասեմ, մեղքը չի վերատնելու։ Ինչու որտեղ մարդիկ լինելու են մարդկային մեղանչական նույն բնությունով, սովորական միսուարին մարմնով եւ այդ մարմնի մեջ իրենց ժառանգած Ադամից ժառանգած բնությունը լինելու է։ Եվ խոսում է նրա մասին, բայց որ Քրիստոսի թագավորության մեջ, երբ որ մեկը մեղանչելու է, նրան խիստ հանդիմանելու են, ասում է 100 տարեկան երիտասարդը տենց է գրված։ Երբ որ մեղ գործի, նրա հայրն ու մայրը պետք է ասեն անիծյալ լինես դու, որ Տիրոջ դեմ, Տիրոջ թագավորության մեջ բան արեցին, մեղանչեցին։ Այսինքն այսօրվա նման չի լինելու, էլի, որ հիմա մեղանչում են, չարություն են անում,
ասեն հակառակ դա ներկայացնում են մի հատ հերոսություն, մի հատ լավ բան, մի հատ փառավոր բան, չէ՞, որ Տիրոջ խոսքը ասում է իրենց ամոթը վերցրել դարձրել են փառք։ Մրցանակներ են տալիս այդ մեղանչողներին, առաջի տեղեր են տալիս, հարստություն են տալիս, բայց այն ժամանակ ասում է ամոթալի է լինելու, եթե մեկը մեղանչի իր ծնողները, որ իր սիրելի զավակն է մեղանչի, պետք է անիծեն, ասեն անիծյալ լինես, դու ես ինչի Տիրոջ առաջին մեղանչեցիր։ Տիրոջ թագավորությունը, ներկայությունը, ներգործությունը լինելու, ազդեցությունը լինելու է։ Հաշիվ են տալիս մարդիկ, որ Տերն է թագավորը։ Եվ այդ խաղաղությունը բան ամեն ինչ այո դրա պատճառով է լինել։ Եվ ասենք նաև այդտեղ այդ խոսքի ծերեմա, որ երիտասարդը լինելու է 100 տարեկան օրինակ։ Հիմա գասկի ծերերը 100 տարեկան չեն, բայց այն ժամանակ երիտասարդները 100 տարեկան, այսինքն հասկանում ես գալու են նախքին վիճակին ինչ որտեղ, երբ որ օրինակ առաջի մարդիկ ապրեցին մոտ իշքամ 1000 տարի։ 1000 տարի։ Երկարելու է մարդկանց կյանքը, բայց պարզերում է, որ ասում է, եթե մեղք գործի, այսպես պիտի ասեն, հասկանում ես մեղքը չի վերանալու։ Նաև ստեղից մի բան է պարզերում, որ ասենք մեղքը ոչ թե կապված է միայն սատանայի հետ, որ նա գայթակղություն է տալիս, ինչպես առաջի մարդուն Ադամին Եվային, չէ, գայթակղեց, այլ նաև առանց սատանային էլ մարդը արդեն անես մի հատ էության բնության մեջ է, որ հակում ունի դեպի մեղքը եւ կարող է այո մեղանչել առանց սատանային էլ։ Դա շատ ժամանակ մարդիկ մեղքը որ գործում են, դա ասում են, բա հո սատանան քնած չի, այսինքն գցում են սատանայի վրա, անում իրանց դրթեց, իրանց ուղը բան արեց, գայթակղեց, այդպես չի, որ բոլոր դեպքերում դրա այդ բանը սատանան է դրա հեղինակը, մարդը այնքան որ գայթակղվեց։ Ինքը մարդը իր մեջ բնություն ունի, որից կարող գայթակղվի։ Այսինքն ցանկությունը հեղիանալով ասում է մեղք գործի, մեղքն էլ որ կատարի մահ կլինի։ Այսպես ասում։ Հետաբար այն վարդապետություններ կան, որ ստեղծվել են, օրինակ հիմա այդ բաները խոսում եմ, այդ սուտ վարդապետություն մոլորություն, որ ասում են, եթե մեկը մեղանչի, օրինակ սուտ խոսած, դա դևից է, ստության դևը իր վրա ներգործեց, շնություն արեց, շնության դևը գործեց, նախանձեց, նախանձի դևը գործեց, հպարտություն արեց, հպարտության դևը, ամեն ինչը կապում են դևերի հետ։ Եթե տենց է ժամանակ ոչ մեկ պիտի ոչ մի մեղք չգործի, որտեղ դևերը չեն ելնելու երկրի վրա, 1000 տարի նրանք դժոխքում տանջվելու են, կապվելու են, գցվելու են այնտեղ սատանայի հետ միասին եւ տանջանք են քաշելու։ Այդպես է։ Եվ այդ Տիրոջ թագավորության մեջ տեսնում ես ներկնկարագրված է նաեւ այս բանը, այն իշխանությունը, որ ոնց որ ասացինք Ադամը ուներ երկրի վրա, որ իր մեղանչելով բնության մեջ, կենթանական աշխարհի մեջ չարիքը մտավ, չարությունը մտավ, հոշոտել, սպանել, պայքարել եւ այլն, դա վերանալու է։ Հստակ գրված է մարգարեության մեջ այս խոսքերը, որ ասում է, օրինակ մի փոքր երեխա իժի բնի վրա կխաղա, օծի բնի վրա, եւ օծը իժը նրան չի խայթի, այսինքն այն որ իժը օծը կծում է, թույն ունի, թունավոր է, սպանում է, էլ այդ բանը չի լինելու։ Կամ ասում է այռուծը, որ հոշոտում է, չէ, մսակեր է, որ ինքը ասում է արչարի, այսինքն կովի նման, անասունի նման խոտ կուտի։ Գառը, ասենք ասում է, հաշտ կապրի գայլի հետ։ Այդպես նկարագրված է, այսինքն խաղաղություն է լինելու նաև երկրի մեջ, բնության մեջ։ Կարելի ասել երկիրը վերջապես 1000 տարուց չափով հանգստանալու է այս լարվածությունից, կռիվներից, չարիքներից, պատերազմներից եւ բնությունն էլ է հանգստանալու կենթանական աշխարհը այս գոյության կռիվներից, որ գոյության կռիվ կա, մեկը ուտելով, հոշոտելով, ուժեղը թույլի եւ այլ եւ այլ։ Այո, Աստված ինչ որտեղ ոնց որ սենց անեն, որ ասում է 6 օր աշխատեց, 7-րդ օրը հանգստացավ, որ ուշադրություն եք դարձնում, երկիրը հա աշխատում, այսինքն տանջանքի չարչարանքի մեջ է, երկիր նկատում է մարդկությունն էլ, բնությունն էլ, ամեն ինչ։ Վերջապես Աստված իր ստեղծած երկրին հանգիստ է տալու եւ դա լինելու է Քրիստոսի 1000-ամյա թագավորության ժամանակ, որը ասացի հաջորդ կարևոր մի փուլ է իր թագավորության մեջ։ Եվ երկիրը հանգիստ է առնելու, բայց միևնույնն է, բաներ կան, որ դեռ ոնց որ ասած կա, ոտքերի տակ չի դրված Տիրոջ, օրինակ մահը, մարդիկ սովորականորեն մեռնելու են, օրինակ մեղքը, մարդիկ մեղանչելու են։ Եվ ինչա կատարվելու հետո, այսինքն դրանով չի սահմանափակում, Աստված չի որոշել այդ կամը, պետք է ամեն չարիքը վերացվի։
Հաջորդ երրորդ կարևոր փուլը, որ Սուրբ Գիրքը ներկայացնում է, խոսում է հետևյալի մասին։ Ասեցին Քրիստոս պիտի գա եւ իր երկրորդ գալուստը արդեն պիտի տևի 1000 եւ ավելի տարի։ 1000 տարուց հետո կարդում ենք Հայտնության 19-րդ գլուխ, օրինակ 7-րդ խոսքից որ կարդաք, կտեսնեք 1000 տարից հետո Սատանան մի փոքր ժամանակ, գրված է մի փոքր ժամանակ, կարձակվի եւ նա նորից դուրս կգա իր դևերով երկրի վրա, նորից ասում է ազգերին, ժողովուրդներին կխառնի իրար, կմոլորեսնի եւ զոր կկազմի, թագավորներին կհամոզի, կմիաբանի, զոր կկազմի եւ կգա ասում է սուրբ քաղաքի վրա։ Այսինքն Քրիստոսի թագավորության ժամանակ կա սուրբերի քաղաք կամ դա կոչվում է սիրելի քաղաք Աստծուն, ու հասկացում է, որ դա հիմնականում եղել է կենտրոնը Երուսաղեմը։ Կգա կշրջապատի այդ քաղաքը, բայց ինչ կլինի, ասում է, երկնքից կրակ կգա, նրանց կլափի, կսպառի, կվառի, իսկ Սատանային ինչ կանի, կգցի, ասում է, կրակով ծծմբով վառված լիճը, որտեղ նա հավիտյանս հավիտենից կտանջվի եւ իր տանջանքի ծուխը չի վերջանա, անընդհատ դուրս կգա։ Հետո խոսում է նաև հետևյալի մասին, այս երկիրը, ինչ որ կա ֆիզիկական, երկինքը պիտի անցնի, Պետրոս Առաքյալը ավելի պարզ ասում է, կրակով պիտի հալվի, տարեր քնկած, նրանից ոչինչ պիտի չմնա։ Այնպես պիտի վառվի վերանա, որ ոչինչ պիտի չմնա, այն փոշին էլ պիտի չմնա, ասում է։ Եվ լինելու է դատաստան, հավիտենական դատաստան, որ բոլոր մեռելները հարություն պիտի առնեն, մարմին պիտի հագնեն եւ ատյանի առաջ պիտի կանգնեն, Աստծո ատյանի առաջ եւ պիտի դատվեն ըստ իրենց գործերի։ Ներկայացվում է, որ երկու տեսակ գրքեր բացվեցին, գրքեր եւ մի գիրք, այսպես է ասում։ Գրքերում գրված էին մարդկանց մեղքերը։ Եվ կար մի գիրք, որը կոչվում էր կյանքի գիրք։ Կյանքի գրքում էր գրված են ապրողները, այսինքն չդատվողները, չպատժվողները։ Դրանք են մարդիկ են բնականաբար, որոնք փրկվել են մահից, պատիժից, ում շնորհիվ Քրիստոսի շնորհիվ։ Եվ ասում է դա կլինի դատաստան եւ մեղավորները, ամբարիշտները կգցվեն կրակով եւ ծծմբով վառված լիճը։ Այդպես է ասում Սուրբ Գիրքը։ Իսկ նրանք, ովքեր Քրիստոսին հավատացել են, արդարացել են, ինչ պիտի լինի նրանց համար։ Հարություն են առել, նոր մարմին են հագել, Քրիստոսի փառավոր մարմնի նման մարմին, եւ ներկայացնում է Սուրբ Գիրքը, որ պիտի նոր երկինք եւ նոր երկիր Աստծուց արդեն ոնց որ ասած իշնի այդպես է ներկայացում, այսինքն Աստված այս հինը անցկացնելու է, երկինքն ու երկիրը, որ հս կա, բոլորովին անցկացնելու է եւ սկսելու է արդեն Քրիստոսի թագավորության կարելի ասել երրորդ ու հավիտենական, այսպես ասեմ, փուլը, ժամանակահատվածը։ Այս նոր երկնքում, նոր երկրում արդեն ամեն ինչ որ պիտի Տերը իր խաչի գործով, իրավունքով հիմքեր ստեղծել, որ պիտի այդ չարիքները բոլորովին վերանային, այստեղ արդեն չեն լինելու։ Կարճ ասած, ամեն արտասունք Աստված կսրբի նրանց աչքերից։ Չի լինելու մահը, չի լինելու մեղքը, մեղանչական բնությունը, չի լինելու Սատանան իր դևերով, արդարությունն է թագավորելու, չի լինելու ոչ մի, ասենք ասած, անբավարարված վիճակ, աղքատություն, նեղություն, դժվարություն չի լինելու։ Աստված առատապես, ոնց որ ասած, իր թագավորության մեջ Քրիստոսը, որ առատապես ամեն կարիքները բավարարելու է եւ ամեն օրհնություններով օրհնելու է։ Նաեւ խոսում է, որ չի լինելու նաեւ արեգակ, որովհետեւ հենց ինքը գառը, այսինքն Հիսուս Քրիստոսը, հենց այդ ժողովրդի լույսն է լինելու։ Չի լինելու տաճար, որովհետեւ Տերը հենց ասում է գրված է տաճարն է լինելու իր ժողովրդի։ Եվ լինելու է երջանիկ ու հավիտենական Քրիստոսի թագավորության մեջ մարդկանց կյանք։ Լինելու է կատարյալ խաղաղություն, ներդաշնակություն եւ նորից եմ ասում ամեն ցավ, ամեն հիվանդություն, ամեն արցունք, ամեն վիշտ, ամեն հարցերը, որ չարիք են մարդկության համար մեղքի պատճառով մտել էին աշխարհ, իրոք վերջապես վերջանալու է։ Եվ ասում է վերջին թշնամին, որ պիտի Քրիստոսի ոտքերի տակ դրվի, դա ինչն էր, մահն էր։ Այո։ Վերջ, այսինքն մահվանն էլ վերջ պետք է լինի։ Եվ Պողոս առաքյալը
աղաղակում, ասենց ասած, ով մահուր է քո հաղթությունը, ով գերեզման քոր է քո հաղթությունը, այսինքն կլանում էր, իր մեջ էր առնում, բայց Քրիստոսը հաղթեց, հարություն տվեց, հանեց այդ իշխանությունից եւ մարդկանց շնորհեց, որ հավիտյան ապրեն եւ իր թագավորության մեջ հավիտյան լինի այդ ապրելը, ամեն չարիքներից ազատված։ Եվ սա, որ ասենք ներկայացվեց, դուք կարող եք Հայտնության 20-րդ գլուխը օրինակ կարդաք, ես վերջի հատվածի ամբողջ գլուխը հենց դրա մասին է խոսում, որ ես ներկայացրեցի ձեզ։ Եվ այսպես է ասում Հայտնության 22-րդ գլուխ 10-ից 17 խոսքը։ Եթե հիշում եք, Հայտնությունը 22 գլուխ ունի, դա Աստվածաշնչի վերջի գիրքն է, ունի 22-րդ գլուխ, կարդում 22-րդ գլխի վերջի գլխի խոսքերից ու հատկապես վերջի խոսքեր, նախ 10-ից 15-ը։ Ասում է. «Եվ ասաց ինձ. մի կնքիր այս գրքի մարգարության խոսքերը, որտեղ ժամանակը մոտ է»։ Այսինքն կնքել նշանակում է փակել, որ չիմանան, այլ թող բաց հայտնի խոսվի, ներկայացվի, հասկանան, իմանան մարդիկ, ասում, որտեղ ժամանակը մոտ է։ Եվ ինչ ասում, անիրավության գործողը թող էլ անիրավանա, եւ կեղտոտը թող էլ կեղտոտվի, եւ արդարը թող էլ արդարանա, եւ սուրբ թող էլ սրբվի։ Եվ ահա շուտով գալիս եմ, եւ իմ վարձքը ինձ հետ է, որ ամեն մեկին կհատուցեմ իր գործի, ինչպես իր գործը կլինի։ Ես եմ ալֆան եւ օմեգան, սկիզբը եւ վերջը, առաջինն ու վերջինը։ Երանելի են նրա պատվիրանքները պահողները, որ նրանց կլինի իշխանություն կյանքի ծառի վրա եւ քաղաքի դռներով ներս կմտնեն, բայց դուրսն են շները, կախարդները, պոռնիկները, սպանողները, կռապաշտները եւ ամեն ստություն սիրողը եւ գործողը։ Իսկ 20-ից 21-ում ասում է. այս բաները վկայողը ասում է. այո, ես շուտով գալիս եմ։ Ամեն եկ Տեր Հիսուս Քրիստոս։ Մեր Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքը ձեզ հետ լինի ամենի հետ ամեն։ Ուրեմն տեսնում եք, Տեր խոսքը էս ասում։ Թող ոնց որ ասած մարդիկ իմանան սա, բացահայտվի այս ճշմարտությունը, որ այսպես է լինելու եւ իրան գիտեն, եթե սուրբ են, թող էլ ավելի սուրբության մեջ գնան։ Եթե մեկը կեղտոտ է, ուզում է կեղտոտության մեջ գնա, պղծության, թող պղծության մեջ գնա։ Բայց ես գալու եմ ամեն մեկին իր գործերի համեմատ տալու եմ, դատում եմ։ Եվ էսա, որ իրոք սա է, որ մեզ թափեցնում է սա, որ այո, Տիրոջ գալուստ կա, Տիրոջ գալուստ, դեպ այս ամեն չարիքների վերջը կա եւ երանել են նրանք, ովքեր որ ինչպես գրված է, այս խոսքերը, որ լսեցին, կիմանան, կհավատան, կընդունեն, կպահեն եւ կսպասեն, ասում է, ամեն լսող թող ասի եկ Տեր Հիսուս Քրիստոս։ Թող Տերը գա, այո։ Փառք Աստծուն սրա համար, որ այսպիսի թագավորություն է որոշել եւ Քրիստոսի թագավորությունը պիտի այո կատարելապես թե ասենք ասած իրավունքով, թե փաստացի գործնականորեն հաստատվի ամբողջ ստեղծագործության վրա։ Երան իրանց, որոնք կհավատան, կընդունեն եւ այդ թագավորության մեջ բաժին կունենան։ Ես ուզեցի, որպեսզի մենք նորից հիշենք 3 ժամանակահատված, առաջինը խաչի գործի հիմքի վրա Աստծո թագավորությունը հաստատվում է մարդկանց սրտերի մեջ, երկրորդը Քրիստոսը գալիս է եւ փաստացի երկրի վրա, մարդկանց վրա իր հազարամյա թագավորությունն է հաստատում, երրորդը երկինքն ու երկիրը անցնում են, ստեղծվում է նոր երկինք եւ նոր երկիր, եւ այդ նոր երկրի մեջ Քրիստոսը իրեն հավատացած, իրեն ընդունած ժողովրդի հետ պիտի հավիտյան թագավորի։ Փառք Քրիստոսին, փառք մեր հավիտենական թագավորին։ Աղոթք անենք։